Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Վարդուհի Հարությունյանս։ Այսօր խոսելու եմ կտրոններից։ Ինչպես բոլորս գիտենք, նախորդ կատալոգում մեզ ծրագիրը տալիս էր կտրոններ, որոնց դիմաց մենք ունենալուինք սեղջեր, տարբեր ապրանքատեսականիների, նաև մասնակցելու ենք խաղարկությանը։ Հիմա ես մեր խորհրդատուներից մի նորեկի կայքում եմ գտնվում, էջում եմ գտնվում և կուզեմ հենց օրինակը բերել տվյալ խորհրդատուի էջում։ Հիմա եկեք հասկանանք, նախորդ կատալոգում մեր տվյալ խորհրդատուն որքան պատվեր է կատարել։ Մտնում ենք մայի զակազի, իմ պատվերները, ինձ մոտ ռուսերեն է դրված էջը, ձեզ մոտ հնարավոր է հայերեն լինի։ Ահա, մի փոքր իջնում ենք ներքև և տեսնում ենք այստեղ նախորդ կատալոգում, հա, ունի մեր խորհրդատուն 15 միավորի պատվեր, եկեք ահա այսպես բացենք տվյալ պատվերը։ Իջնում ենք մի փոքր ներքև և տեսնում ենք, թե քանի կտրոն է տվել տվյալ խորհրդատուին ծրագիրը 8։ Խորհրդատուն կատարել է պատվերը 22.760 դրամի, ստացել է 9.000 դրամը, վճարել է 14.220։ Եկեք հիմա տեսնենք, թե ինչպես ենք մեր կտրոնները օգտագործում։ Ես տվյալ խորհրդատուի էջում արդեն իսկ ունեմ սևագիր, իմ մակը բաց եմ իմ կատարած սևագիրը և կոնկրետ սևագրի օրինակով ձեզ կներկայացնեմ։ Այսպես իջնում ենք ներքև և տեսնում ենք իմ կատարած այն պատվերը տվյալ խորհրդատուի։ Որպեսզի տեսնենք մեր կտրոնները, մենք պետք է առաջի էջում հավաքենք որոշակի կոդեր կամ ենթադրենք մեկ կոդ, որպեսզի կարողանանք տեսնել մեր կտրոնները և այնուհետև սեղմենք պրադաժի ծախրումնեն և զակազը։ Այնուհետև այսպես մի փոքր իջնում ենք ներքև և տեսնում ենք ուխոտ զագորժը, այսինքն դեմքի պարագաներին է վերաբերվում ուխոտ զագորժը, այսպես սեղմում ենք, մտնում ենք այս բաժինը և տեսնում ենք կոնկրետ այս 40% կտրոնից, քանի կտրոն ունի, տվյալ խորհրդատուն ունի 1 կտրոն, տեսեք էստեղ տալիս է մասը պատավարում 1 կտրոն, մի փոքր իջնենք ներքև, հա, այսպես կարողանում ենք ծանոթանալ ողջ տեսականու հետ, ուշադրություն ենք դարձնում գներին, տեսեք, սա սև գինն է, կատալոգում գրված և այն ջնջված գինն է, կողքի գին 3150 դրամ, կատալոգային արժեքը և այս արժեքը 2550 դրամ, այսինքն կտրոնով մենք կարողանում ենք տվյալ ապրանքատեսականին վերցնել 2550 դրամով։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել, բոլոր նորեկները թող ուշադրություն դարձնեն, ասեք, եթե խորհրդատուն ցանկանում է վերցնել, ենթադրենք այս Միցելլարունի Լայսիոնը, ճիշտ է, տեսնում է կտրոնով իրեն գալիս է 1270 դրամ։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որովհետև մեր ցանկացած կտրոնները դուրս են գալիս սև գնից, որը գրված է կատալոգում և ջնջված է։ Լինում են դեպքեր, որ տվյալ խորհրդատուն նորեկ է և եթե տեսնում է 50%, 40% զեղջ և հաշվում է կատալոգային արժեքից, ոչ, ուշադրություն դարձրեք այն նրբության վրա, եթե տվյալ ապրանքատեսականին կատալոգում գրված է սուպեր գին, նշանակում է տվյալ ապրանքատեսականին հնարավոր չէ վերցնել ահա կտրոնով, այսինքն հնարավոր է, բայց արժեքը չի համապատասխանելու։ Այդ իսկ պատճառով ինչ ենք անում մենք։ Ես նորից օրինակաբերեմ մեր տվյալ խորհրդատուի պատվերի կոդերի վրա, դուք ինքներդ կպատկերացնեք։ Ահա, տեսեք, գրեն սուֆլե, դլյա ձելո մարմնի, ահա այս սուֆլեն, ես առաջի էջով երբ պատվիրեցի, նկատեցի, որ կատալոգային արժեք 1750 է, իսկ ներքին արժեքը 1490 դրամ։
Իսկ կտրոնով մեզ տալիս է 950 դրամ։ Ես պատվիրեցի կտրոնով, եկեք առաջի էջում եւս մեկ անգամ փորձեմ, որպեսզի դուք ինքներդ տեսնեք, համոզվեք, որպեսզի հասկանաք, թե ինչպես ենք պատվիրում։ Մեռնուցը Выбору товара սեղմում ենք, իջնում ենք մի փոքր ներքև եւ ահա այս բաժնում գրում ենք տվյալ պատվերի կոդը։ Կոդն է 8396։ Սեղմում ենք Enter եւ ահա տեսեք կատալոգային, այսինքն այն ճնջված արժեքը 2650 դրամ, այս գնից է սեղմում մեր կտրոնները, ուշադրություն դարձրեք, կատալոգային արժեքն է 1750 եւ մենք պետք է այն վերցնենք զեղչված գնով 1490։ Մենք չենք վերցնում այսպես, որովհետեւ մենք նկատեցինք, որ մեզ կտրոնով շատ կարելի է ասել հարմար է վերցնել։ Հիմա եկեք փորձենք օծանելիքը, մեր տվյալ խորհրդատուն նաեւ ունի պատվեր 3175 կոդով ուծանելիքը։ Եկեք հիմա մենք առաջի էջով պատվիրենք այն եւ տեսնենք արժեքը։ Ահա, տեսեք։ Հիմա ուշադրություն եք դարձնում մեր զեղչը, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ գործում է ահա այս արժեքից, որը գրված է կատալոգում եւ ջնջված է 15950 դրամ։ Ստացվում է, որ եթե խորհրդատուն զեղչը չօգտագործի, այլ ուղակի պատվիրի այսպես, ինքը պետք է վերցնի այս օծանելիքը 5990 դրամով։ Եկեք պատվիրենք առաջի էջով եւ անցնենք երկրորդ էջ, որպեսզի տեսնենք կտրոնով ինչքան են մեզ տրամադրում ծրագիրը։ Այսպես իջնում ենք ներքև, տալիս ենք ռադայի ծափերնինե զակազը։ Հիմա մի փոքր իջնում ենք ներքև, նորից հիշեցնեմ, տվյալ խորհրդատուն ունի 40% դեմքի մակրոմիջոցների վրա, 50% զեղչ ունի, 55% նաև ունի խնամքի վրա, եւ եթե ցանկանում ենք տվյալ կտրոնը տեսնել, քանի հատ է մեզ տրամադրված եւ արժեքները, սեղմում ենք Վիբրեց տավարի, որպեսզի ծանոթանանք ոչ տեսականու հետ։ Ահա, տեսեք, Վիգրելի արամատ, այսինքն օծանելիքների վրա տվյալ խորհրդատուն ունի 55% զեղչ։ Մտնում ենք այս բաժինը, այս վերևի հատվածում գրում ենք օծանելիքի կոդը 3175, տեսեք ներքևում բերում է, սեղմում ենք վրան եւ այստեղ տեսնում ենք արժեքը։ Այսինքն խորհրդատուն ունի 255% զեղչի հնարավորություն օծանելիքների օգտվելու համար եւ տվյալ օծանելիքը գալիս է 4310։ Հիմա պետք է մենք տեսնենք առաջի էջում մեզ որքան էր տրամադրել ծրագիրը եւ հասկանանք, այն վերցնենք այսպես զեղչով, թե փոխենք մեր օծանելիքը, եւ այսպես շարունակ տեսնում ենք, ծանոթանում ենք բոլոր օծանելիքները։ Տեսեք, Ախմադուլինան 8070 դրամ, 3202 սուց էլեմենտ, Վասմո էլեմենտ եւ այսպես շարունակ ինտենս մորո, տեսեք ինչ ցածր արժեքով է գալիս։ Այսպես համեմատում ենք եւ հասկանում ենք, որ օծանելիքը կարելի է վերցնել ընդհանրապես ցանկացած տեսականին, որը կարելի է վերցնել։ Հիմա, քանի որ մեր խորհրդատուի պատվերը 3175-ն էր, ես մի հատ էլ ահա այս էջում կտրոնով կընտրեմ եւ անցնենք առաջ, որպեսզի հասկանանք, վերցնում ենք կտրոնով տվյալ օծանելիքը թե ոչ։ Եվ ինչպես բոլորս գիտենք, վերևում ցանկացած ինչ որ կատալոգային ակցիաներից օգտվելու հետո, տեսեք, այստեղ որոշակի 2650 դրամի պատվեր կատարելու դեպքում ունենք նաև զեղչեր մի շարք, այստեղ ինչ հետաքրքրում է, սեղում ենք, վիբրաց ընտրում ենք, այնուհետև իջնում ենք ներքև, տվյալ խորհրդատուն ունի նաև հնարավորություն 2 օծանելիք ընտրելու նվեր, ես արդեն իսկ այն ընտրել եմ, բայց մի հատ էլ օրինակը ձեր ցույց տամ, որպեսզի հասկանանք, ասեք, ես սեղմեցի ահա այս բաժնի վրա,
ակցիա կոնսուլտանտա, այստեղ տալիս է պրոբնիկները հավելյալ զեղչով եւ տալիս է ստարտափի պրոգրամա շակ 1։ Այսինքն առաջի քայլը անցել է մեր խորհրդատուն 22500 դրամով, ստացել է 9000-ը եւ ոցանելիքները ընդդում եք ահա այս բաժնում, ուշադրություն դարձրեք։ Շատերը մտնում եք ձերից եւ ներկայացնում եք, որ մեկ ոցանելիքը կարողանում վերցնել։ Տեսեք, առաջի edge space-ը բացին, space-ը 2։ Այսինքն մեկ ոցանելիք ընտրում ենք այս առաջի edge-ում։ Ընտրեցինք ահա այս մեկը, անցնում ենք երկրորդ space-ը եւ երկրորդ ոցանելիքը ընտրում ենք ահա այս բաժնում, ոչ թե երկուսն էլ փորձում ենք ահա այստեղ, որովհետեւ տեսեք, եթե ես սեղմեմ երկուսն էլ այստեղ, մեզ այստեղ ներկայացնելու է, որ սխալ ինչ որ բան կա, դրա համար հանում ենք եւ մեկ ոցանելիք ընտրում ենք այստեղ, երկրորդ ոցանելիք ընտրում ենք այս մյուս բաժնից։ Կարծում եմ բարձր էր այս կետը, այնուհետեւ սեղմում ենք B-ը-ից եւ այս ամենը ակցիաներից օգտվելուց անմիջապես հետո տեսեք խորհրդատուն նաև կուտակել իր 15.78 միավորը, որը անցյալ կատալոգով կատարել է իր պատվերը։ Մեծ տվյալ խորհրդատուն հիմա չի ցանկանում այն հանել, վերածել նվերների, կուտակումը մենք անցնում ենք եւ ուշադրություն դարձրեք ահա այս բաժնի վրա։ Եթե վերևում ցանկացած ակցիաներ նվերներ մենք ընտրում ենք և ներքև իջնելով միջև պատվերը հասնել ահա այս բաժինը պրիմինից իզմինենյան։ Չենք սեղմում, նշանակում է մեր վերևի, տեսեք, ընդրած ոչ մի ապրանքատեսականին չի ավելանում մեր պատվերի մեջը։ Տեսեք, հիմա իջնում ենք ներքև, սեղմում ենք պրիմինից իզմինենյան և նոր այն ավելանում է մեր պատվերի մեջ։ Եվ եւս մեկ անգամ իջնելով ներքև, տեսնում ենք մեր պատվերը, տեսնում ենք ակցիաները գործել են, որովհետեւ այստեղ կան ոցանելիքներ երկուսը միասին, այսեք հավելյալ ձեղջով է գալիս, այսպես ընդհանուր ուսումնասիրում ենք, տեսնում ենք, համոզվում ենք, որ ձեղջերը գործել են եւ միջավերջ շարունակում ենք հաստատել պատվերը։ Սեղմում ենք պրադազի ծափամինի զակազը։ Տեսեք, այստեղ ծրագիրը մեզ հիշեցնում է, որ տվյալ խորհրդատուն ունի կուտակային միավոր, կուտակած միավոր, որը կարող է վերածել նվերի, բայց մենք ցանկացել ենք կուտակել, ահա այսպես, եւ վերջնական, եթե համոզվում ենք, որ պատվերը հաստատելու ենթակա է, սեղմում ենք ուտվերցից զակաս։ Դե ինչ, կարծում եմ այսքանը բավական էր, ինչքան հնարավոր է մաճելի ներկայացրեցի։ Շնորհակալություն, ձեզ հետ էր Վարդուհի Հարությունյանը, ցտեսություն։